Արդեն երկրորդ տարին է Հանրապետության նախագահ դիվանագիտական ներկայացուցիչների առաջ հստակ խնդիր է դրել երկրի տնտեսական հնարավորությունները ներկայացնել օտարերկրյա ներդրողների շրջանում։ Նախորդ տարի այս առաջադրանքը նույնիսկ ինստիտուցիոնալ հիմքերի վրա դրվեց, բացվեց արտգործնախարարի տեղակալի նոր հաստիկ, որի պարտականությունն է հենց երկկողմ տնտեսական հարաբերությունները։ Նոր պաշտոնի զուգահեռ նախագահը նախորդ տարի իր նստավայր հրավիրեց Ֆրանսիայում, Գերմանիայում, Իրանում, Ավստրիայում Հայաստանի դեսպաններին քննարկելու այդ երկրների հետ տնտեսական հեռանկարները ու կատարած աշխատանքը։ Ապրիլյան պատերազմը ընդմիջեց այս գործընթացը եւ այս շաբաթ նախագահը վերսկսեց հանդիպել դեսպաններին։ Տևական դադարից հետո նախագահի նստավայրում հաջորդ դիվանագետը Չինաստանում Հայաստանի դեսպանն էր։ Այս երկրի հետ Հայաստանն ունի ավանդական ջերմ հարաբերություններ եւ անկախությունից հետո վերընթաց զարգանում է գործակցությունը։ Ինչ սպասել աշխարի ամենամարդաշատ եւ հզոր շուկա ունեցող երկրից, պարզել է Լիլիթ Ասլանյանը։ Բռնելու մի քանի տարբեր ձևեր կան, բայց իրականում ամենաճիշտը այսպես է։ Պատարագաղի չինական այլընտրանքը ունի ավելի քան 5000 տարվա պատմություն։ Ամենասկզբում չինական փայտիկները, կուայնձին, չինացիները օգտագործում էին միմյանց տակ ճաշը խառնելու համար։ Հիմա արդեն փայտիկով ծնվելու մշակույթը տարածվում է նաև Հայաստանում։ Նախև առաջ իրանք ուտելուց մոտեցնում են բերանին, շատ հեռավորության վրա չեն պահում ուտելիքը, շատ արագ ու շատ արագ են ուտում ընդհանրապես, ու բավականին շատ են ուտում, երբ որ ուտում են, փորձում են աղմուկ անել, մի քիչ ճփճփացնելով ուտել, ինչը նշանակում է, որ ուտելիքը շատ համեղ է։ Թե չինացիները, թե մենք ունենք շատ ուժեղ ընտանիքի հանդեպ զգացմունքներ։ Արդեն 8 տարի Հայաստանում գործող այս բացառիկ կենտրոնում ամեն ինչ Չինաստանի մասին է, Կոնֆուցիուսի ինստիտուտն է։ Այստեղ մենք ունենք պանդաներ, որը համարվում է, այսպես ասած, սուրբ կենդանի Չինաստանում։ Չինացիները պանդաներին դիտարկում են որպես խաղաղության սիմվոլիկա։ Չինական մշակույթի եւ լեզվի նրբություններին այստեղ սովորեցնում են Չինաստանի ժամանած 20 մասնագետները 7 տարեկանից մինչև թոշակի տարիքի քաղաքացիներին։ Բարձր արդյունավետության շնորհիվ անցած տարի Կոնֆուցիոսի 511 ինստիտուտների շարքում հայաստանյան մասնաճյուղը ճանաչվել է լավագույնը։ Ничего на свете лучше нету, чем платить друзьям по белу свету. Փոքրիկ Տիգրանը հայ-չինական ջերմ հարաբերությունների արդյունք է։ Ծնողները Կարենը եւ Յանան ծանոթացել են Չինաստանում սովորելու ընթացքում։ Որոշեցի, որ պետք է գնեմ արտասահմանում սովորեմ։ Ընդունեցի այդ մարտահրավերը եւ մեկնեցի Չինաստան սովորելու, որովհետեւ տեսա Չինաստանը ապագա։ Մենք հանդիպեցինք Չինաստանում, 5 երկար տարի սովորեցինք, բայց երբ ես առաջին անգամ եկա Հայաստան, սիրտս հավերժ թողեցի այստեղ։ Կարենը Հայաստանից, Յանան էլ Ղազախստանից էին մեկնել Պեկին սովորելու տնտեսագիտություն եւ ֆինանսներ։ Հիմա արդեն չինարենն է նրանց համար դարձել մասնագիտություն։ Կարենը մշակելու է Չինաստան ԵԱՏՄ գործակցության նախագիծ։ Կարենի նման ամեն տարի Չինաստան ու կրթությունը շարունակում են տասնյակ հայ երիտասարդներ։ Պարզ պատճառով Չինաստանի բուհերն ունեն բարձր վարկանիշ։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունից Չինաստանի Հանրապետությունում սովորում են շուրջ 50 ուսանողներ։ Հայ-չինական կրթական հարաբերությունների ամենախոշորացավալ նախագիծն է սա։ Չինաստանի կառավարությունը 12 միլիոն դոլար է ներդնում չինարենի խորացված ուսուցման դպրոցը կառուցելու համար տարածաշրջանում միակը։ Մենք արագ ենք աշխատում, 9 բաց սեսմակայունությամբ շենքերը շուտով պատրաստ կլինեն։ Չինական Jiangsun Antok Sanjian Construction ընկերության 65 բանվորներն են կառուցում դպրոցը։ 8000 քառակուսի մետր տարածքում նոր դպրոցը կունենա մի քանի մասնաշենք, բաց ու փակ մարզադահլիճներ։ Լեզվի իմացությունը շատ կարևորագույն հանգամանք է ոչ միայն քաղաքական հարաբերությունները ջերմ պահելու, այլ նաև անշուշտ տնտեսական հարաբերությունները խորացնելու գործում։ Դպրոցի տարածքում կառուցվում է նաև հանրակացարան, որտեղ կապրեն Չինաստանի ժամանող մանկավարժները, նաև մարզերից եկած աշակերտները։ Դեռ հստակ չէ, թե ինչ անվանում կունենա վարժարանը։ Գուցե հայ-չինական բարեկամության։ Հստակ է մի բան, որ 2018 թվականի սեպտեմբերին այստեղ կհնչի առաջին զանգը։ Ջեջաո, փնյո, սեցինշը։ Չինացի ամենահայտնի փիլիսոփա Կոնֆուցիոսը ասում էր, ընկերներին պետք է զգուշությամբ ընտրել։ Հայ-չինական ընկերությունը արդեն անցել է զգուշանալու փուլը։ Չինաստանի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր վերջին 25 տարում հնայի մեծությամբ աշխարհի երկրորդ երկիրը դարձել է Հայաստանի արտաքին երկրորդ առևտրային գործընկերը։ Հայաստանում չինական արտադրության ապրանք որքան ասես, սակայն Չինաստանում քիչ է ներկայացված հայկականը։ Ցուցանիշը թեև մեր տնտեսության համար բավականաչափ բարձր է, բայց այնուհանդերձ կարծում եմ, որ ներուժը շատ ավելի մեծ է։
Բան նախագահ, մենք դա շատ լավ հասկանում ենք եւ չինական շուկայի մաչելությունը հայկական արտադրանքի համար եւ online-ում ապագա դիտարկում ենք որպես նախապայմաններից մեկը արդյունաբերության ստաբիլ աշխատանքի Հայաստանի եւ զարգացման։ Հայաստանի Չինաստան արտահանվում են հանքաքար եւ թանկարժեք մետաղներ։ Տեսականի սահմանափակ է հիմնականում Չինաստանի բարձր մաքսատուրքերի պատճառով։ Խնդիրը, որ մենք ունենք, բարձր մաքսատուրքերը, որ գործում են չինական շուկայում, որը բավականին խոչընդոտում է մեր ապրանքը մրցունակ դարձնելու։ Երկու երկրների կառավարությունները բանակցում են մաքսատուրքերը իջեցնելու համար։ Հայաստանյան մաքսայինն էլ չինական սարքավորումներն է ակտիվ ինտեգրում համակարգ։ Made in China։ Հզոր ռենտգենային սարքը այնպես է ստուգում արտադար մեքենաները, որ մաքսանենգները չեն կարողանում ապօրինի ներմուծել նույնիսկ մի քանի գրամանոց զարդ։ Հնարավորություն է տալիս հայտնաբերել թաքնված իրեր անգամ 16 սանտիմետր հաստության պողպատի ետևում։ Հայաստանի եւ Չինաստանի կառավարությունները մաքսային ոլորտում գործակցության եւ փոխադարձ օգնության համաձայնագիրը կնքեցին 2015 թվականին։ Չինաստանի Էքսիմբանկը Հայաստանի մաքսային ծնման տեխնոլոգիաների եւ սարքավորումների արդիականացման համար ցածր տոկոսով տրամադրեց $25 միլիոն վարկ։ Հենց դրա շնորհիվ նորագույն տեխնոլոգիաներ են ներդրվում Հայաստանի մաքսայինում։ Մետալավերցիներս ասում ենք, որ մենք բոլորս մետալուրգ ենք։ Չինաստանը կնպաստի նաև հանքարդյունաբերական Ալավերդու մետալուրգիական ավանդույթների վերածննդին։ 247 տարվա պատմություն ունեցող Ալավերդու գնդամոլիբդենային կոմբինատի տեղում $500 միլիարդ չինական ներդրումով կկառուցվի գերհզոր գործարան։ Մինչև հիմա բաղանձի խտանյութը արտահանվել է Հայաստանից, հիմա տեղում վերջնական արդյունք է ստացվելու մաքուր բղից։ Գործարանի կառուցումը էական ազդեցություն կունենա տնտեսության բոլոր ճյուղերի վրա։ Նախնական հաշվարկով կստեղծվի 1000 աշխատատեղ։ Նախատեսում ենք գործարանում նոր գործարանում վերամշակել 400,000 տոննա խտանյութ, դա մոտ 8 անգամ ավելին է, քան մենք հիմա վերամշակում ենք, եւ արտադրել 100,000 տոննա ռաֆինացված բաղադրիչ, դա 10 անգամ ավելին է, քան մեր ներկայիս արտադրանքն է։ 2018 թվականի գարնանը կսկսվի գործարանի տարածքի տրանսֆորմացիայի նախապատրաստումը, այն կտևի 3-ից 4 տարի։ Հայ-չինական նախագծով առաջին մաքուր բղինձը կարտադրվի 2021 թվականին։ Գնորդները կգտնվեն և ԵԱՏՄ-ում, և Չինաստանում։ Այս համատեքստում կարևոր դեր կարող է ունենալ Չինաստանի նախագահ Սի Ցինփինի նախաձեռնած 1 գոտի 1 ճանապարհ ծրագրում Հայաստանի ակտիվ մասնակցությունը։ Չինական ընկերությունները արդեն իսկ մասնակցում են հյուսիսարավ ճանապարհի կառուցմանը, բայց մենք պետք է նաև անպայման դիտարկենք նրանց մասնակցությունը պետություն մասնավոր համագործակցության տեսանկյունից, և ես չեմ բացառում, որ չինական ընկերությունների հետաքրքրությունը սեփական միջոցներով կառուցելու այդ ճանապարհի մեկ հատվածը կարող է շատ իրատեսական լինել, և դա մեզ համար կլինի շատ կարևոր ներգրավում այդ ներդրումների։ Շտապօգնությամբ Չինաստանը ձեռք է մեկնել Հայաստանի առողջապահությանը։ 88 այսպիսի մեքենաները դեռևս 2011 թվականին եկան թարմացնելու հայաստանյան շտապօգնության պարկը։ Հագեցած է բոլոր անհրաժեշտ սարքավորումներով, առաջին օգնության եւ ոչ միայն առաջին օգնության։ 6 տարի առաջ ստացած 88 մեքենաները այսօր արդեն չեն հասցնում արագ արձագանքել կանչերին։ Այդ պատճառով Հայաստանը եւս 200 շտապ օգնության ավտոմեքենա կստանա։ Առաջին անգամ առողջապահական համակարգը կունենա նաեւ մանկական ռեանիմոբիլ։ Առաջին խմբականակը կհասնի այս աշնանը։ 200-ով մենք ծածկում ենք ամբողջ մեր պահանջարկը։ Չինական ամենապոպուլյարը թերևս ահա այս 4 շարժական կինոթատրոններն են, որոնք կշրջան նաև մարզերում ցուցադրելու բացօթյա եւ անվճար ֆիլմեր, խորհրդանշելով երկու հին ժողովուրդների նոր բարեկամությունը։ Գիրիտ Ասլանյան, Խաչատուր Եսայան, Ալբերտ Գալստյան, Պոստֆակտում։